Մարդու իրավունքների եվրոպական դատարանը մեղավոր ճանաչեց Ադրբեջանին բանտում խոշտանգումների եւ մահապորցի համար ձեր հայցով։ Դժվար էր 3 տարի սպասել։ Այո, դրանք երևի իմ կյանքի ամենածանր 3 տարիներն էին։ Իդեպ այդ 3 տարիները կարելի ասել հոբելյանական են, որովհետև ուղիղ 3 տարի առաջ մենք հանդիպեցինք նույն այս տաղավարում։ Եվ ես ձեզ ասացի, որ մենք հայց ենք ներկայացրել Ադրբեջանի դեմ։ Եթե չեմ սխալվում, դա 2018 թվականի ապրիլն էր, եւ 3 տարի անց մենք կարող ենք արդյունքներն ամփոփել։ Դուք ասում եք, որ այս 3 տարիների ընթացքում սպառնալիքներ եք ստացել Ադրբեջանցի օկտատերերից եւ ադրբեջանցի պաշտոնյաներից, ովքեր էին այդ պաշտոնյաները եւ արդյոք նրանք ռիսկի չէին դիմում ձեզ սպառնալով։ Այն, ինչ կար համացանցում, ես լուրջ չէի ընդունում։ Ամենագլխավոր եւ իրական վտանգը ֆիզիկապես ինձ ոչնչացնելու երկու փորձերն էին։ Առաջինը 2019 թվականի դեկտեմբերին էր Լատվիայում։ Ես հրավիրված էի Մերձ Բալթիկայի տարածաշրջանային զբոսաշրջությունը զարգացնելու թեմայով գիտաժողովին։ Տեղի հատուկ ծառայությունները զգուշացրին, որ ինձ վերացնելու հատուկ պատվեր կա Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության ղեկավար գեներալ Ալի Նագիևից, եւ այդ պատվերը պետք է իրականացվի տեղացի հեղինակություն հանդիսացող Ոման Մամեդովի մասնակցությամբ։ Դրա համար ինձ խորհուրդ տվեցին չմասնակցել այդ գիտաժողովին։ Լատվիացի ոստիկանները ինձ անվտանգ ուղեկցեցին Լիտվա, որտեղից նստեցրին Իսրայել թռչողոթանավ, ու ես վերադարձա։ Երկրորդ փորձը բոլորովին վերջ չերս էր 2020 թվականի դեկտեմբերին։ Այստեղ Հայաստանում ինձ զգուշացրին, որ կա մի խումբ, որը Նախիջևանի կողմից կարող է ներթափանցել Հայաստան։ Նրանք ունեն հայկական անձնագրեր եւ խոսում են հայերեն։ Ես հարցրեցի, թե ինչ կապ ունեմ դրա հետ։ Նրանցով պետք է ազգային անվտանգության ծառայությունը զբաղվի։ Ինձ պատասխանեցին, թե օպերատիվ տվյալներ կան, որի մանունը նրանց ցուցակներում է։ Ինձ խորհուրդ տվեցին ժամանակավորապես հեռանալ Հայաստանից, եւ ես հենց այդպես էլ վարվեցի։ Հետո երբ վտանգն անցավ, ես վերադարձա։ Դա ձեր ամբողջական հայցն էր, թե որոշ կետերով Ադրբեջանը մեղավոր չի ճանաչվել։ Նրանք մեղավոր ճանաչվեցին բացառապես բոլոր հոդվածներով։ Այլ հարց է, որ եվրոպական դատանը չի ընդունում փոխհատուցման վճիռներ 6-ից 7-0-ով։ Միջին չափը տատանվում է 10,000-ից 50,000 եվրոյի սահմաններում։ Այդ դատանը փողերի մասին չէ, այդ դատանը ավելի շատ քաղաքական է ու ավելի շատ գաղափարական նշանակություն ունի, քան ֆինանսական։ Հետո ես չեմ կարծում, որ Ադրբեջանը կվճարի այդ գումարը, ավելի ճիշտ կարծում եմ, որ չի վճարի, ինչը թույլ կտա ինձ նախաձեռնել սանկցիաներ ենթադրող գործընթացներ եվրոպայի խորհրդի շրջանակներում։ Հիմա, քանի որ գնում են բանակցություններ սահմանազատման եւ սահմանագծման մասին, իմ մոտ ճիշտ ասած կասկածներ են առաջանում, արդյոք Իլհամ Ալիևը կարող է պահել պայմանավորվածությունները։ Ես չեմ կարծում, որ նա ձգտում է ինչ-որ համաձայնությունների հասնել։ Միակ բանը, որ ես կարծում եմ, նա է, որ այն, ինչ նրանք չկարողացան լուծել տանկերի միջոցով, հիմա փորձում են լուծել մանաթի միջոցով, այսինքն հասնեն այնպիսի վիճակի, որ կարողանան ներդրումներ անել Հայաստանում, ուղղակի շփում ունենան հայ չինովնիկների հետ, այդ թվում Բարսաստիճան եւ օգտագործելով ցավոք ավանդական դարձած հայկական կոռուպցիան, որը դեռ սովետական ժամանակներից կա, առնեն խորհրդարանի կեսը եւ ստանան այն, ինչ ուզում են։ Դա նրանք արդեն արել են Վրաստանում։ Ես կարծում եմ, սա ամենագլխավոր վտանգն է Հայաստանի համար, այլ ոչ ռազմական հակամարտության շարունակումը։ Օկտոբերով առիթից ուզում եմ հարցնել, ձեր հայրենիքում, նույնպես Իսրայելում, անհանգիստ է, ես կարդացել եմ ձեր մեկնաբանությունն այն մասին, որ Գազայի հատվածի եւ Իսրայելի միջև հակամարտությունը, այսպես ասած, կոմերցիոն բաղադրիչ ունի։ Արդյոք դրանից կարելի է ազդակացնել, որ այդ պիսով հակամարտությունը հավերժ կլինի։ Տեսեք, այդ կոնֆլիկտը շարունակվում է արդեն 75 տարի, սկսած Իսրայելի պետության ստեղծման օրվանից։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ վերջին տասնամյակներում այս կոնֆլիկտը ձեռնտու է բոլոր կողմերին։ Ես դա կարող եմ ասել որպես հրեական բանակի նախկին զինվոր, որը ծառայել է 3 տարի եւ 10 տարի եղել է Պայստազորում սահմանի տարբեր հատվածներում։ Այդ ընթացքում 3 անգամ է նման սրացում եղել։ Միշտ սցենարը բացարձակապես նույնն է եղել։ Համասը հայտարարել է, որ մենք ազատագրենք մուսուլմանական Սուրբ Երուսաղեմը, իսկ Նաթանյահուն եւ մինչ այդ Իցհակ Ռաբինը հայտարարել են, որ մենք կվերացնենք Համասը եւ վերջ կտանք իսլամական տերորիզմին։ Արդյունքում նրանք ինչ որ համաձայնության են գալիս, ամեն ինչ ավարտվում է եւ առաջիկա 4-ից 5 տարիներին ոչինչ տեղի չի ունենում։ Հետո ինձ պարզ դարձավ, որ այնտեղ հսկայական մեծ գումարներ են շրջանառվում, ներդրվում Գազայի վերականգնման համար։
Այս 20 տարիների ընթացքում, ինչքան որ ես հետևում եմ այս process-ներին, միջազգային հանրությունը շուրջ 150 միլիարդ դոլար է հատկացրել հետևանքների վերացման համար։ Բայց այդ գումարից գրեթե ոչինչ չի ուղղվել ենթակառուցվածքների վերականգնմանը։ Այդ գումարները ուղղակի յուրացվել, մասմասեն արվել Պաղեստինի վարչակազմի և իսրայելական շինովնիկների կողմից։ Սա վաղուց արդեն գաղտնիք չէ։ Դրա համար այս ամենին ես նայել եմ թերահավատորեն և ինձ հեռու եմ պահել։